Սիրելի իմ ժողովուրդ, ուր գնում եմ, դեռ խնձորները քաղած չեն լինում։ Տեսեք ինչքան խնձորներ կան և անմիջապես իմ կողքը։ Եվ նույնիսկ վերջերս ես տեսա, որ մարդիկ իրենց խնձորները թղթով փաթաթել էին և ամբողջ ձմեռ, երբ ձյունը գալիս էր, արդեն նույնիսկ բավականին ձյուն եկած, իրենք գնում էին, քաղում էին ծառից իրենց խնձորը, թղթերը վրայից հանում և օգտագործում։ Գիտեք ինչու՞, որովհետև հենց այդ խնձորն է շատ համեղ, վիտամիններով հարուստ, որովհետև երբ պահոցում պահում ենք խնձորը որոշ ժամանակ անց, վիտամինների իր բաղադրությունը մի փոքր կորցնում է, իսկ երբ ծառից հենց անմիջապես ձմեռը քաղում են, պատկերացրեք, և խնձորը ընտիր, և համեղ, և շրխկան, և ամենակարևորը վիտամինները պահպանված։ Պատկերացնում եք, քաղեմ ես խնձորը, թե չէ, էլի գողություն անեմ։